Հպարտություն՝ տիեզերքի առաջին մեղքը։ Տիեզերքի անեզր լռության մեջ եղել է մի պահ, երբ ճշմարտությունն ու խաղաղությունը անբաժան էին, երբ ամեն բան ներդաշնակ էր Արարչի կամքին։ Այդ անխաթար լռության ու լուսեղեն գեղեցկության մեջ, սակայն, ծնվեց մի ճեղք՝ հպարտությունը։ Այն չծնվեց մարդկանց աշխարհում, ոչ էլ երկրային թուլությունից։ Այն առաջին արմատ գցեց այնտեղ, որտեղ իշխում էր անաղարտ լույսը։ Մի հրեշտակ, ում գեղեցկությունն ու փառքը շլացնում են ողջ արարչագործությունը, երկար զննելով սեփական ճանաչումը, ցանկացավ լինել ավելին, քան իրեն տրված էր։ Այդ ցանկությունը դարձավ առաջին ապստամբությունը, ոչ թե բռնի գործողությամբ, այլ սրտում ծնված մտքով։ Հպարտությունը այն մեղքն է, որը չի առաջանում կարիքից կամ դժբախտությունից։ Այն ծնվում է ինքնաբավության զգացումից, այն վայրկյանին, երբ արարածը կարծում է, թե ինքն է իր փառքի աղբյուրը։ Այդ պատճառով էլ հպարտությունն ավելի վտանգավոր է, քան երևում է առերես։ Այն կուրացնում է հոգին, խլում է իրական տեսողությունը, դարձնում է մարդուն անընդունակ ճանաչելու իր վիճակը։ Այդ նույն հպարտությունն է կործանել հրեշտակներին, խորտակել թագավորություններ, քանդել քաղաքակրթություններ եւ ամենից հաճախ կոտրել մարդկային սրտերը։ Հպարտությունը միայն վատ սովորություն չէ, դա ուժ է, որը մարդուն հեռացնում է Աստծուց։ Իսկ հեռանալով Աստծուց, մարդը հեռանում է նաև իր իրական ինքնությունից։ Այս տեսանյութում կխոսենք տիեզերքում առաջին մեղքի՝ հպարտության մասին։ Իսկ մինչ այդ, բաժանորդագրվեք Ապոլոգիա կենտրոն ալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա տեսանյութերը։ Աստվածաշունչը հստակ ներկայացնում է, որ առաջին մեղքը եղել է հպարտությունը, ծնված հրեշտակային մտքի խորքում։ Արդ ինչպես երկնքից ընկավ Արուսեակը, որ ծագում էր առավոտյան, նա, որ տիրում էր բոլոր ազգերին, ընկավ գետնին ու խորտակվեց։ Մտքիդ մեջ ասում էիր. «Երկինք կբարձրանամ, իմ գահը կդնեմ երկնային աստղերից ավելի վեր, կնստեմ բարձր լեռան վրա, հյուսիսի բարձր լեռների վրա, կբարձրանամ ամպերից էլ վեր, կնմանվեմ Բարձրյալին»։ Բայց ահավասիկ դժոխք ես իջնելու եւ երկրի խորքերը։ Քո գեղեցկության պատճառով սիրտդ հպարտացավ, եւ իմաստությունդ ապականվեց քո գեղեցկությամբ հանդերձ։ Առաջին մարդկանց մեղքը նույնպես մեծապես կապված է հպարտության հետ։ Օձն ասաց կնոջը. «Ամենևին էլ չեք մեռնի, այլ պարզապես Աստված գիտեր, որ այն օրը, երբ դրանից ուտեք, կբացվեն ձեր աչքերը եւ կլինեք աստվածների նման, ճանաչելով բարին ու չարը»։ Հենց այս խոսքն էր գայթակղության բուն սիրտը, ոչ թե սովը կամ հետաքրքրությունը, այլ աստվածանալու ցանկությունը։ Եկեղեցու հայրերը հպարտությունը ներկայացնում են որպես մեղքերի եւ չարիքի արմատ։ Հպարտությունն այն հիվանդությունն է, որ հեռացնում է մարդուց Աստծո շնորհը, քանզի շնորհը բնակվում է միայն խոնարհ սրտում։ Հովհան Ոսկեբերան։ Հպարտությունը բոլոր մեղքերի արմատն է, այն հիվանդություն է, որի բուժումը միայն Աստծո ողորմությունն է։ Օգոստինոս Երանելի։ Որքան մարդը բարձրանում է իր աչքերում, այնքան ավելի խորն է ընկնում հոգով։ Իսահակ Ասորի։ Ժամանակակից քրիստոնյա մտածողները նույնպես հպարտությունը ներկայացնում են որպես կործանարար մեղք։ Հպարտությունը ոչ միայն մեծ մեղքերից մեկն է, այլ բոլոր մեղքերի ամբողջությունն է։ Այն ձևավորում է մարդու վերաբերմունքը դեպի Աստված։ Clive Staples Lewis։ Հպարտությունը մարդու սրտում ստեղծում է այն պատրանքը, թե մարդը կարող է լինել բարու ինքնաբուխ աղբյուր, բայց այդ պատրանքն է քայքայում թե անհատներին, թե ազգերին։ Ռավի Զաքարիաս։ Մտավոր հպարտությունը հաճախ խանգարում է մարդուն ընդունելու ճշմարտությունը։ Շատերը գիտելիքը դարձնում են Աստծուն մերժելու միջոց, բայց իրականում դա հպարտության արտահայտությունն է։ Ջոն Լենոքս։ Ամփոփելով, հպարտությունը առաջին մեղքն էր, որը խախտեց տիեզերքի ներդաշնակությունը։ Այն ծնվեց ոչ թե անճարությունից, այլ ինքնաբավության պատրանքից։ Մարդը հաճախ բախվում է մեծ փորձությունների, մեծ ճնշումների, մեծ պատերազմների, բայց ամենածանր պատերազմը տեղի է ունենում մարդու սրտում, եւ այդ պատերազմում ամենավտանգավոր ուժը հպարտությունն է։ Սակայն այդ պատերազմում կա նաև հաղթական ճանապարհ՝ խոնարհությունը։ Խոնարհությունը թուլություն չէ, այլ ճշմարտության ճանաչում։ Դա այն ուժն է, որը մարդուն վերադարձնում է դեպի իր արմատը, դեպի Աստված, դեպի իր իսկական ինքնությունն ու կոչումը։ Հպարտությունը մեծացնում է մարդու ստվերը, իսկ խոնարհությունը՝ Աստծո լույսը մարդու մեջ։ Այդ լույսն է, որ բուժում է հպարտության վերքը եւ մարդուն վերադարձնում իր սկզբնական գեղեցկությանը։